չգիտենք ինչ հատողնում, բայց ինչ ակնկալիքներ սպասում։ Ակնկալիքներ, այսպես ասեմ, ակնկալիքներ մի երկրում, որտեղ դատարանի դահլիճում հայլախոհի են սպանել, շատ բարձր լինել չեն կարող։ Արմեն Աշոտյանը մեղավոր է մի բանում, որ հայրենասեր է։ Դա մեր երկրում այս պահին իշխանությունների կարծիքով ամենաբարձր, ամենածանր հանցագործությունն է, ու բոլոր մարդիկ, ովքեր այդ հանցագործությունը գործում են, փորձում են իշխանություններ այսպես կոչված կոտրել, որը անհնար է, այդքան մարդ կոտրել, այդպիսի տոկունությամբ մարդկանց կոտրել հնարավոր չի։ Նման օրինակ գործելա ոչ, որթեգրել է նաև Ալիևը, փորձում է կոտրել Ղարաբաղի մեր եղբայրներին եւ քույրերին։ Ոչ նրանց, ոչ նրանց, ոչինչ չի աջակցում։ Քնչականը գիտեք ինչ է պնդում, պարոն Աթանեսյանը նախորդ անգամ ասաց, որ 23 ժամանոց ձայնագրությունները ներկայացրել, ձայնագրությունները հրապարակված են, որ լսում եք ի՞նչ տպավորություն։ Տեսեք, այստեղ տպավորություն ստանալու կամ չստանալու խնդիր չկա, այդ կարծում եմ պարոն Աթանեսյանը ավելի մանրամասն է։ Ակնհայտ է, որ Արմեն Աշոտյանը որևէ կապ չունի իրեն մեղսագրծվող ոչ մի արարքի հետ, թե հանցագործության այսպես կոչված, եւ թե առավել եւս գործի ընթացքին խանգարելու, եւ եւս մեկ անգամ հայտարարեմ, ինչ մի քանի անգամ հայտարարեմ, այդ ձայնագրությունների մեջ Արմեն Աշոտյանի ձայնը չկա, որոնք հրապարակվել էին, եւ ամենակարևորը, քնչականը դրանք ունի Փետր վար ամսից, թե ինչու Աշոտյանը կարանավորվեց հուլիսին, թողնում են, որ հեռուստայի տողները որոշեն։ Արցախի հարցի կապված սրացումները այդ թվում նաև Արցախի հարցի հետ կապված սրացումները, այդ թվում նաև, որ իրենց պետք չեն այնպիսի մարդիկ, որոնք ունեն ավելի շատ միջազգային կապեր եւ գործընկերներ, քան իրենք կարողացել են ձեռք բերել վերջին 5 տարվա ընթացքում։ Շնորհակալ եմ։